Թթուններ եմ պատրաստում, սինդրիկ, խնջլոս, սխտոր, այդ, ցույց տամ, էսի սխտորն է, էսի խնջլոզն է, էս մեկը սինդրիկ է, էնի խնձոր է, այս են շատ սիրում բաներ, տերևներ ունեմ, սաղ փակած, էդի սխտորն է, գլուխ սխտորն է, ամեն ինչ փակում եմ, շուշան ունեմ, սենց թթուններ եմ դնում, չասեմ։ Ինչքանով եք վաճառում, որը ինչ արժե։ Այս բարգեքը 2000 դրամ են, կես կիլոգրամուսները 2000 դրամ են վճարում։ Դուք եք հավաքում։ Չէ, բերում են, ես առնում եմ, բայց ես մաքրում եմ պատրաստում։ Բավականին մաքուր այդպես ջանասիրաբար աշխատել եք։ Ղարաբաղում համարյա 30 տարի ես իմ գործն է։ Ղարաբաղից եք։ Այո։ Ես եկաստեղ իմ գործը դրեց։ Հադրութից եք երևի։ Չէ, հենց Ստեփանակերտից։ Հադրութեցիների որովհետև լավ մեր ցույց էին դնում։ բաները, պապիկները բանը հադրութ են, այո։ Բայց ես Ստեփանակերտ էի ապրում ու տեղել աշխատում էի շուկայում աշխատում եք։ Շուկայում աշխատում էի։ Փորձառու եք։ Այո, միշտ բերում էին, նկարում էին ինձ, որ Հայաստանից գալիս էին, առաջալի երկին մեծա միշտ նկարում էր իմ տաղավարը, շատ նկարներ ունեն։ Դե այն ժամանակ մեծ տաղավար ունեի, համարյա 10 մետր տաղավար ունեի։ Հիմա փոքր է դելի ոչինչ չէ։ Գոհ եք, բայց մարդիկ գալիս էին, արթնում էին։ Ոչինչ, գալիս են, ոչինչ, փառք Աստծո, ապրում եք էլի։ Իսկ այստեղ ինչպես եք հարմարվել։ Ոչինչ, հարմարվել։ Զբաղվածություն ունեք։ Դե հա, ես իմ գործն է, 3-րդ օրը որ եկել եմ, հենց եկել եմ, իմ գործը դրել եմ արդեն։ 23 թվականին եք տեղահանվել։ 23 թվականից, այո, եկել եմ, հսկիչների մոտ եկացել եմ, իրանք տեղը, ասել եմ, որտեղ ես ուզում։ Էսի լավ կլինի քո համար, ասեցի հա, որպես մեր ղարաբաղցիները, իմ ծանոթները կան, սկզբից դժվար է, էլի։ Դե հիմա տեղս գիտեն, գալիս են, զանգում են, շատ հաճախորդներ ունեն, բայց որ Ղարաբաղ էի, Հայաստանից շատ հաճախորդներ ունեի ես։ Ուղղակի երևի չգիտեմ, որ ստեղ եմ։ Եթե իմանան, կգան անպայման կգան։ Իսկ Ստեփանակերտի շուկան շատ եք կարոտել, մթնոլորտը, կոլորիտը։ Շատ եք կարոտել, մեր Արցախը, մեր Ղարաբաղը։ Ինչ եք հիշում, ինչ կարող եք պատմել։ Դե ինչ պատմեմ, շատ լավ էր, մեզ համար աշխատում էինք, ապրում էինք։ Ամենաշատը որ պահն է ձեզ մոտ տպավորվել, այ մինչև վերջին պահը այնտեղ աշխատել եք։ Մինչև վերջ պահը աշխատել ենք ու մինչև վերջ պահը այնին ամես բլոկադայի ժամանակ ինչքան էր դժվար, բայց մեկը լավ էր, որտեղ մեկ մեր տունն էինք, մեր տեղն էինք, մեր ամեն ինչն էր։ Դժվար էր, բայց մենք հաղթահարել ենք, էլի, բայց սենց եղավ, դե ինչ անենք։ Ինչ հետաքրքիր դրվագ կարող եք մեզ պատմել շուկայի հետ կապված։ Շուկայում դե շատ լավ էր, առավոտը գալիս ենք շուկա, մեկ էլ տեսնում ենք հաճախորդներ են գալիս Ռուսաստանից, Հայաստանից, Եվրոպայից գալիս էին, մեզ համար շատ հետաքրքիր էր, սաղի հետ զրուցում էինք, իրանց կյանքը, իրանց ամեն ինչը, իրար հետ փոխանցում էինք, մեր ամեն ինչը, իրանցը, իմ համար շատ հետաքրքիր էր, իրանք էլ ինձ միշտ ճանաչում էին, գալիս էին։ Նաև Հայաստանից էլ գյուղ մթերք բերում էին, վաճառում էին այնտեղ։ Անպայման բերում էին, բայց ինչ մթերքները սա մեծ մասը Հայաստանից էր գալիս։ Լավ էր, շատ էր լավ, շատ Հայաստանի շատ հաճախորդներ ինձ ունեի, շատ էր։ Ասում են թանկ էր ամեն ինչ։ Թանկ էր, շատ էր թանկ այնտեղ։ Չէ, դե թանկ է որտեղ որ բերում էին Հայաստանից, հասկանալ է որ շատ կլինի։ Թանկ կլինելի, ախ, երկար ճանապարհը գալիս է։ Բայց մենք գոհ էինք, ապրում էինք, էլի կարողանում ենք, էլի աշխատենք, դնենք, ճիշտ է շատ ենք չարչարվում, բայց աշխատում էինք։ Իսկ Արցախ վերադառնալու հույս ունեք դուք։ Հույս ունենք, այդ հույսով ենք ապրում, բայց ես արդեն չեմ կարողանում հետ նայեմ, որտեղ որ հետ հիշում եմ, ես վատանում եմ, դա համար չեմ ուզում հետ նայեմ, որ հետ հիշում եմ, ես նորից եմ ասում, վատանում մեկ օրինակ ասենք շուկայից դուրս եմ գալիս, ուզում եմ աչքերս փակում եմ, ասում եմ գնում եմ մեր տուն, այս ճանապարհը, այս մեկը ու տեսել, մեկ էլ վատանում եմ։ Դրա համար չեմ ուզում։ Բայց մեր հիշողությունների մեջ մեր ամեն ինչ հասկանալի է, որ մեր երկիրն է, մեր ամեն ինչն է։ Այնքան տարի ապրել ենք, մեր հայրենիքն ամեն ինչ թողել ենք։
Դժվար է, շատ դժվար է, դե ինչ անեմ։ Ձեր գնահատմամբ 3 տարի անց դուք հոգեպես հաղթահարել եք այդ սթրեսները, այդ ապրումները։ Դե հա, քիչ-քիչ հաղթում ենք, որտեղ կյանք այլ է, մարդը երևի այն բանն է, որ ինչ ասեմ, ինքը պետք է ամեն ինչի սովորում է, թե դժվարության, թե Պիտի հարմարվի, որ հաղթի։ հա, դե եթե չհարմարվեմ, ով է ինձ հաց տալու ուտեմ, ես պետք է հարմարվեմ, պետք է ապրեմ, պետք է ուժեղ լինեմ, ամեն րոպե ես ինձ ասում եմ, այ ծովիկ ջան, ուժեղ մնա, պետք է սարքես, պետք է հաղթահարես, պետք է ոնց եղել ես, նայնպես լինես, ինչ անենք, տեսնենք, հելի ապրենք, տեսնենք, էդի մեր հայի բանն է, տենց գաղթական, այո, սենց, նենց, ես կողմից են կողմը, չենք իմացել, որ ծնվել եմ Ղարաբաղում, հիմա կապրեմ Հայաստանում։ Էլի լավ է, որ ապրեմ Հայաստանում, բայց որ կարողանաս գնաս քո հայրենիքը, կարողանաս գնաս քո գերեզմանները, քո տունը թեկուզ հեռվից նայես, էդի չենք տանում, էդի մեզ համար շատ ստրեսներ եք տանում։ Վերջին պահին ինչպես եք հիշում, ինչպես փակեցիք ձեր տանտուրը։ Շատ դժվար փակեցինք, դժվար եկանք, ամեն ինչը չենք պատկերացրել, որ ասենք երևի էլի հետ կդառնանք։ Այդ հույսը կար, որ գոնե Ստեփանակերտը կմնար։ Հույսը կար, այո, հույսը կար, բայց ժողովուրդը սենց այնքան դժվար էր, վախենում էինք ամեն րոպե, ասում եմ առավոտ արթնանալու ենք, տեսնենք թուրքը կանգնած դեմը, մտածում էինք, այ մարդ ասում ենք, ես հենց բան կլինի, ինչ անենք, բայց ուրեմն որ մտածում եք երևի ասում ամենից լավ է, դժվարությամբ էր, բայց լավ էր, մեր տունն էինք, ինչ անենք, էլի Աստծո փառք, հաջողություն լինի, երկրին խաղաղություն լինի, ապրենք, ինչ անենք, նորից եմ ասում, հայը մենք Ղարաբաղցիները այն ձևի մենք ուժ ունենք, որ ամենտեղ կարողանալու ենք մեր հացը ճարենք ուտենք, մենք աշխատող ժողովուրդ ենք, շնորհակալություններ կհայտնենք մեր Հայաստան երկրին, որ մեզ համար ինչ ասեմ, մեր վերաբերմունքը բանը ամեն ինչ տեղի լինելի, էդի դժվար բան է, դժվար է։